Իմ խոսքը, որ այսօր կառուցել եմ, պիտի խոսեմ, այսպես եմ վերնագրել, քեզ հայտնի է ով մարդ։ Իհարկե այս վերնագիրը կարելի ասել վերցրել եմ Միքայի մարգարեության 6-րդ գլուխ 6-ից 8 խոսքերից։ Կուզեմ այդ հատվածը կարդամ եւ խոսեմ։ Միքայի մարգարեություն 6-րդ գլուխ 6-ից 8 խոսքերը։ Ես ինչով դիմավորեմ Տիրոջը, ընկնեմ բարձրյալ Աստծո առաջին, արդյոք դիմավորեմ նրան ողջակեզներով, 1 տարեկան որդերով, միթե Տերը կհաճի հազարավոր խոյերի կամ յուրավոր յուղերի գետերին, արդյոք իմ անդրանիկը տամ իբրև իմ հանցանքի պատարակ, իմ որովայնի պտուղը իբրև իմ անձի մեղքի զոհ։ Քեզ հայտնի է ով մարդ, թե ինչ է բարին եւ Տերը ինչ է ուզում քեզանից, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել եւ խոնարհությունով վարվել քո Աստծո հետ։ Նախ տեսնում ենք մարդը անհանգստացած է այս անհանգստությամբ։ Տերը գալիս է։ Ինքը պիտի Տիրոջ առաջին կանգնի, ինքը պետք է Տիրոջը դիմավորի։ Եվ իր անհանգստությունը մտահոգությունն է, ինչպես դիմավորեմ, ինչ անեմ, որ ընդունելի լինեմ, որ ճանաչելի լինեմ, որ հաճելի լինեմ, որտեվ մենք գիտենք, Տերը գալիս է եւ այդ օրվա իր վերաբերմունքից կախված է մեր ամբողջ հավիտենությունը։ Եթե նրան հաճելի եղավ մարդը, ընդունելի, ապա նա հավիտյան, ասենք ասած, կապրի Քրիստոսի հետ իր որոշած հավիտեն արքայության մեջ, իր պատրաստած արքայության մեջ։ Իսկ եթե անհաճելի եղավ եւ մերժելի, նա կորուստ է գնալու, հավիտենական տանջանք։ Բնական է, այս խիստ կարևոր հարց է մարդու համար, ամեն մարդու համար, որովհետև ամեն մարդ պիտի դիմավորե Տիրոջը, ամեն աշկ պիտի տեսնի Քրիստոսին, ամենքը պիտի կանգնեն Քրիստոսի ատյանի առաջին, բոլորը, անխտիր։ Դրա համար եթե այս մարդուն սենց ասած գրողին հետաքրքրում է եւ մտածում է սրա վրա, ամեն մարդ պիտի մտածի սրա վրա իրականության մեջ։ Որտեւ սա մենակ իր հարցը չի, բոլորիս հարցն է, բոլորին անխտիր։ Եվ ինչ է ասում, ինքը հարց է տալիս, ինքն էլ մտածում է, այսպես կարելի ասել, իր խորհուրդներն էլ գրած է, թե ինքը մտածում է, ոնց անի, որ հաճենա, ընդունվի։ Ինչ է ասում, գուցե զոհեր, զոհաբերություններ անեմ, նվերներ տամ յուղերի գետեր, հազարավոր խոյեր, 1 տարեկան հորթեր զոհաբերեմ։ Գուցե ասում է մեղքի համար, ինքը հասկանում է մեղքի խնդիր կա ստեղ։ Մեղքի համար, իմ մեղքի պատարակ որպես իմ անդրանիկը զոհաբերեմ, իմ առաջնեկ որդին։ Հարց է տալիս, ինքը տես պատասխանում է, ինքը իր մեջ խորում է։ Բայց հետաքրքիր է Տիրոջ պատասխանը, որոշացին եք դասում Տերը չի ասում, արի քեզ սովորեցնեմ, արի քեզ ասեմ, թե ինչ պիտի անես, որ ինձ հաճելի լինի, ինչպես պիտի ինձ դիմավորես, չի ասում արի սովորեցնեմ, հետաքրքիր է պատասխանը Աստծո, Քրիստոսի, Տիրոջ, ասում է, քեզ հայտնի է ով մարդ, ինչ ես հարց տալիս, ինչը մնացել է անհայտ, ապրել ես այտենց անհայտ, ասենց ասած, անհայտության մեջ չհասկանալով ինչպես պիտի վարվես, որն է Աստծուն հաճելի, այդ օրը քեզանից ինչ է պահանջում, եկել է վերջում նոր որ պիտի այդ բանը լինես, նոր պիտի քեզ բացահայտվի։ Աստված այդպիսի չի։ Քեզ հայտնի է ով մարդ, այսինքն դու գիտես։ Հարց ես տալիս, բայց դու գիտես։ Չի ասում, արի հայտնեմ քեզ ով մարդ։ Իրականության մեջ Շողոր ջան, որ Աստծուն ճանաչում ենք, տեսնում ենք, որ ոչ մեկ անգիտության մեջ, ասենց ասած խավարի մեջ, իր փրկության հարցում, Աստծու հետ վարվելու հարցում, կյանքի ու մահվան հարցերում անգիտության խավարի մեջ չի մնալու։ Չի լինելու այսպես, որ մարդիկ, այսպես ասեմ, հենց այդ վերջի օրումը կարողանան ասեն, ես չգիտեի, ես տեղյակ չէի, ես չիմացա, եթե իմանայի, գուցե մեկը գոնա ինձ տեղեկացներ, հասկացներ, բացատրեր, ես իմանայի հետ քաշվի այդ չար ճանապարհներիցը։
Էլ չանեի այդ բաները, Աստուն հաճելի ապրեի, դες բան գոյություն չունի։ Տերը ասում է, քեզ հայտնի է մարդ, այսինքն այդ գործը, այդ աշխատանքը, որպեսզի կյանքի հարցում, կյանքի լույս ունենալու հարցում, որ մարդը լուսավորվի, որ մարդու համար բացահայտվի Աստված ով է, ինչ է ուզում, որն է իրեն հաճելի, որն է նրա ճանապարհները, Աստված ինքը իր վրա է վերցրել, մարդուն բացատրելու ու լուսավորելու մեջ։ Աստված հատուկ հրամանով է դա հաստատել։ Երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, մի բան ենք տեսնում, երբ որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, իր ստեղծագործության մեջ, այսպես կարելի ասել, արարչի հրամանը, որ դուրս եկավ խոսքը, սա էր, չէ՞, Ծննդոց Գիրքը կարդում ենք, առաջի գլխում ասում է, եւ Աստված ասեց ինչ լինի, լույս լինի։ Լույս։ Եվ այսօրվա լույսը, որ ունենք, տիեզերքում, երկրի վրա, Աստծո հրամանով եղավ։ Աստված ասեց եւ ասում է այդ լույսը եղավ եւ տեսավ Աստված լույսը բարի է եւ լույսը խավարից բաժանեց, ցերեկ ու գիշեր եղավ, չէ՞, այդպես է ասում։ Եվ իրականության մեջ այո, հենց արեգակը, որ մեզ լուսավորում է, լուսնից, որ ինչ որ ձևով արեգակից վերցնելով անդրադառնում է էլի որոշակի լույս կա գիշերը, դա Աստծո հրամանով է եւ աստղերի լույսը եղել։ Բայց հետաքրքիր է, հետագայում Պողոս առաքյալը, երբ որ խոսում է կորինթացիներին, այդ հատվածի վրա մի հատ ուրիշ բացատրություն է տալիս։ Այսինքն հասկանում ենք, որ այս հրամանի մեջ չէր խոսում միայն այս ֆիզիկական լույսի լինելու մասին։ Աստված հրաման տվեց, որպեսզի լինի ոչ միայն ֆիզիկական լույսը, այլ հոգևոր կյանքի լույսը։ Կուզեմ կարդամ ձեզ համար 2 Կորինթացիս 4 գլուխ 6-րդ խոսքը։ Ուրեմն 2 Կորինթացիս 4 գլուխ 6-րդ խոսքը, որովհետև Աստված, որ ասեց, տեսեք, այս հրամանը նորից տեղ կրկնում է, թե խավարից լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում է։ Ուրեմն սենց այդ հրամանի մեջ նաև սա էր ամփոփված, որ լուսավորվի մարդկանց սրտերը, հենց ինքը դա ծագեցրեց։ Իր հրամանով այսօր ամեն մարդ, որ աշխարհ է գալիս, որ եկել է, լուսավորվում է, անլույս չի մնում, անտեղյակ չի մնում, անգետ չի մնում իր փրկության, կյանքի, Աստծո հետ վարվելու հարցում, դատաստանի, այդպիսի բան չկա, հրամանը դուրս է եկել եւ ինչպես այդ հրամանը դուրս եկավ եւ ստեղծվեց ֆիզիկական լույսը եւ այսօր մենք դա վայելում ենք, նույն հրամանով, նույն բերանի խոսքով նաեւ հոգեվոր լույսն այսօր տարածվում։ Բայց ասում է Քրիստոս Հիսուսի դեմքում, որ մեր սրտերի մեջ կա։ Այսինքն դա ոչ թե մենակ ուշադրություն դարձեք լոկ ինֆորմացիա է լինելու, դա նաև հավատք է իր մեջ ներառելու, որ մարդիկ հավատան դրան, որ այդ իրականությանը, Աստծո հետ կապված ճշմարտությանը, իրենց կյանքի հետ կապված ճշմարտություններին, որ մեր սրտերի մեջ ծագի, այսպես է գրված Ավետարանում։ Եվ պատահական չի, որ Քրիստոսը վկայում էր, որ ես եմ կյանքի լույսը։ Մեկ ուրիշ տեղ Հովանո Ավետարանում Տեր Հիսուս Քրիստոսի մասին է վկայվում, ասում է. նա է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկած ամեն մարդու լուսավորում է, ամեն մարդու։ Իհարկե մենք գիտենք Աստծո ծրագիրը, Աստված ամեն բան Քրիստոսի ձեռքը տվեց։ Աստված ամեն բան բովանդակեց իր որդու մեջ, եթե պիտի մեկը լուսավորվի, ապա Քրիստոսի դեմքով, Քրիստոսի միջոցով, Քրիստոսի անձով, խոսքով։ Այսպես է, եւ հենց վկայությունը այդպիսին է, ամեն մարդ, որ աշխարհ է գալիս, Հիսուսը նրան լուսավորում է։ Դրա համար, գիտեք ինչ, մեկ մարդու մտքով անցնում է այսպիսի բան, լավ մարդը ինչ մեղավորություն ունի, որ ծնվել է, ասենք մի հատ ընտանիքում կամ մի ազգի պետության մեջ, որը քրիստոնեությունից լրիվ հեռու է, մուսուլման են, բուդդայական են, ես չգիտեմ, ինչ որ կռապաշտական ցեղա, այդ ցեղի անդամ է ինքը, մտածում ես, բա ոնց կլինի սրանց հալը, սրանց կյանքը, որտեղից իմանան, ոնց պիտի փրկվեն, որ չիմանան, որտեղ գրված է, չէ, ինչպես հավատան, եթե չլսեցին։ Բայց
մխիթարում են այս խոսքերը։ Արարիչ Աստված, մեզ ստեղծողը, մեր Քրիստոսը, որ իր կյանքն է դրել ոչ թե որոշակի մարդկանց համար, այլ ամբողջ մարդկության համար էլ հոգ է տանելու, որ ամենքն էլ գիտենան, հասնի, թե որ ճանապարհներով է, Տերը ինքը գիտի։ Անձամբ մարդ կգնաք խոսա, ռադիոյով կլսեն, հեռուստատեսությամբ կլսեն, քարոզի կգան, հավաքույթի կգան, թե չեն գա, թե երազ կտեսնեն, թե հայտնություն կառնեն, թե Աստված ինչ-որ կերպով միտք կտա եւ կբացահայտի, դա Աստված գիտի, դա մեր գործը չի, բայց իրականությունը էսա, նրանք կիմանան։ Եվ դրա համար է խոսում, եւ այն ժամանակ կգա վերջ, այսինքն երբ որ Աստված երկայնամիտ ու համբերատար է, որպեսզի մարդիկ իմանան եւ դրանից հետո նա պիտի պահանջի մարդկանցից, այսպես է։ Այնպես որ նորից եմ ասում, մարդը չի կարող ասել, ես չգիտեի, ես գիտեմ մարդ, որ հենց այդպես իրան պահում էր, այսինքն, երբ որ իր հետ ուզում էին այդ թեմայով խոսային, ինքը վրազ բերանները փակում էր, մի խոսեք ինձ այդ թեմայով։ Հետո որ մի քիչ անկեղծացավ մի անգամ, ինքը ասեց, ես չեմ ուզում լսեմ, որ հետո չպահանջվի ինձանից։ Ասի դու արդեն գիտես փաստորեն։ Եթե դու արդեն բանա գիտես, որ լսողից պահանջվելու է, այդքան արդեն քիչ բան չի քո համար։ Դու արդեն շատ բան գիտես։ Բայց նորից եմ ասում, Տերը իր գործը հավատարմությամբ կատարում է եւ կուզեմ որպես այդպիսի վկայություն մեկ համար էլ կարդամ Հռոմեացիս առաջի գլուխ 18-ից 21 խոսքերը եւ 32 խոսքը։ Ուրեմն Հռոմեացիս թուղթ առաջի գլուխ 18-ից 21 եւ 32 խոսքերը։ Որովհետև Աստծո բարկությունը երկնքիցը հայտնվում է մարդկանց ամեն ամբարիշտության եւ անիրավության վրա, որ ճշմարտությունն անիրավությունով բռնում են։ Որովհետև Աստծո գիտելիքը հայտնի է նրանցում, որ Աստված հայտնեց նրանց։ Կներեք, որտեղ նրա աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներովը իմացվելով տեսնվում են, որ է նրա մշտնջենավոր զորությունը եւ աստվածությունը, այնպես որ անպատասխան մնան, որովհետև Աստծուն ճանաչելով նրան Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, այլ իրենց մտածմունքներում ունայնացան եւ նրանց անմիտ սրտերը խավարվեցավ։ Եվ խոսում է նրա մասին, որ սկսեցին փոխանակ Աստծուն պաշտել թռչուներ, կենդանիների պատկերներով կուռքեր պաշտել։ Ինչ է այստեղ ուշադրություն դարձեք ասում։ Ասում է Աստված բարկանալու է եւ ամեն ամբարիշտության եւ անիրավության վրա դատաստանը տենալու։ Նա դա անելու է իրավունքով ինչու համար, ասում է որ ճշմարտությունը անիրավության բռնում են, այսինքն իրանք ասում է գիտեն, տեղյակ են ճշմարտությունից, բայց անիրավությունով դա, ասենց ասած, մերժում են։ Եվ ասում է Աստված անհայտ չթողես, կարդացինք, նրանք գիտեն, Աստվածը տեղեկացրել։ Իրանք եթե չեն էլ հետաքրքրված, Աստված իր ճանապարհներով նրանց հասցնում է։ Եվ 32-ում էլ ասում է, որ Աստծո իրավունքները հասկանալով, տեսեք, հասկանում են իրանք, որ Աստծո պահանջ կա, այսպես է, թե այսպիսի բաներ գործողները մահի արժանի են, ոչ թե միայն այս բաները անում են, այլ գործողներին էլ կամակից են լինում։ Այո, Աստծուն փառք լինի, իր անաչառության, էսի Աստծո սիրո, ողորմության, ասենց ասած մի գործ է, որ Տերը ուզում է ամենքը փրկվեն։ Իսկ փրկության առաջի քայլը էսա, ինքնագիտակցություն, գիտենալ եւ կորուստի մասին, գիտենալ եւ փրկության մասին, գիտենալ ճանապարհի մասին, որով կարող ես հասնել այդ փրկությանը, մեղքերի թողությանը։ Եվ Տերը գործում է ամեն մարդու հետ եւ իրականության մեջ արդար է Աստված, այսպես այստեղ ներկայացվեց, որ իր բարկությունը թափի ու դատի։ Ոտևնես չի, որ չիմացան, անտեղյակ միամիտ արեցին։ Իմ գիտեն, ինչպես այդտեղ կարդացին, գիտեն, բայց հեռացնում են, մերժում են, ասենց ասած, դեմ են կանգնում ճշմարտությանը իրենց անիրավությունով։ Ասում է, տեսան Աստծո փառքը, հասկացան ով է Աստված, գիտեցան իր կամքն ու պահանջը, բայց թողեցին այդ փոխանակ Աստծուն փառավորեն, տվեցին իր այդ փառքը կուռքերի մի խոսքով, իրաց չար ճանապարհներով գնացին։ Եվ Տերը իր բարությամբ համբերում է, երկայնամիտ է, աշխատանք է տանում մարդու հետ, որպեսզի մարդը ուղղվի,
միտք առնի եւ ապաշխարի, բայց եթե ոչ, Տերը պիտի իր բարկությունը թափի մարդու վրա, այսպես է։ Անգետին նա չի դատում։ Օրինակ ուշադրություն դարձեք, երբ որ հարցը գալիս է երեխաներին, Սուրբ Գիրքը ինչ ասում, երկնքի արքայությունը երեխաներին է։ Գիտեք խի, որտեղ նրանք չգիտեն։ Այսինքն նրանք գիտակցական են մակարդակը չունեն, հասկացողություն, միտք, վերլուծություն, որ կարողանան որպես անձետի դրսևորեն, այսինքն իրանք գիտենալով, հասկանալով ընտրեն, իրանք չեն զարգացել, իրաց միտքը այդքան չի զարգացել, Աստվածը դրանից չի պահանջում։ Երբեք չի ասում, խի դու ես արեցիր, ով երեխա, խենի արեցիր, արի քեզ դատեմ, կորուս գցեմ։ Դες բան չկա, պարզ հստակ գրված է, երկնքի արքայությունը երեխաներին է, այսինքն կապ չունի, այդ երեխան չարություն արե, վատ է, ասենց ասած բաները, բայց եթե երեխա է անգիտության, ոնց որ ասած մի հատ վարմունքը դեռ չի հասունացել այդ պահը, որ գիտենալով իր բարին չարուց զանազանելով ընտրություն կատարի, Տերը իրան հենց այդպես բանը ընդունում է եւ փրկում է Քրիստոսի խաչի գործի հաշվին։ Բայց հասկացող գիտակցող մարդուն այդպես չի։ Այդպես կլիներ, եթե ինքը չիմանար, հավատացեք։ Եթե ինքը տեղյակ չլներ, անգամ հասկացող մարդուն, որտեվ ինչ որտեղ կարելի ասել բան է, եթե չգիտի տեղյակ չի, ինչ որտեղ արդարացում կամարվի իրան, բայց ինչ է գրում օրինակի համար Գործք առաքելոց 17-րդ գլուխ 30-31 խոսքերում Պողոսը քարոզում էր Աթենքում եւ տեսեք ինչպիսի կոչ արեց այդ լսող ժողովրդին։ Բայց Աստված տգիտության ժամանակները անտես անելով հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամեն տեղ ապաշխարել։ Մեկ օր հաստատեց, որ նրանում աշխարհը արդարության պիտի դատե, այն մարդի ձեռով, որ սահմանեց նրանով ամենին հավատք տալ, որին մեռելներից հարություն տվավ։ Տեսեք ինչ խոսքը ոնց գնաց, բայց Աստված տգիտության ժամանակները անտես անելով, այսինքն եթե ժամանակը տգիտության ժամանակ, Աստված անտես է անում։ Բայց հիմա որ տեղյակ եղար ով մարդ, որ իմացար, տեղեկացար, ապաշխարի։ Կյանքի ճանապարհից, փրկվելու ճանապարհից տեղյակ ես, ապաշխարի, եթե ոչ, օրա սահմաններ, որ Քրիստոսով պիտի դատի։ Քրիստոսի հարությունն էլ ապացույց է, որ այդ օրը կա եւ դատողն էլ Հիսուսն է լինելու։ Հիմա ամեն մարդու հետաքրքիր խոսք ասեց, որ նրանով սահմանեց նրանով ամենին հավատ տալ, որ մեռելներից հարություն տվա։ Այսինքն ապացույց դնի բոլորին, որ դա լինելու է, հենց Քրիստոսի մեռելներից հարություն առնելը դրա ապացույցն է։ Ամենին։ Չի ասում, օրինակ քրիստոնյա կոչված ժողովրդին։ Եվ այլ, չէ, այդպես չի, բոլորին։ Բայց հարցը էր, անտես արեց, չէ՞ ասում, տգիտության ժամանակները։ Չպահանջեց, չպատժեց, չհարվածեց, թողեց, որ հասկանան, երբ որ հասկանան, գիտակցեն, ընտրեն, այն ժամանակ նոր ինքը իր քայլը կանի։ Այդ ժամանակ էլ է երկայնամի, տնես չի որ։ Հենց մի անգամից ամեն ինչ լինում։ Երկար աշխատանք Տերը տանում է, որպեսզի մարդը գիտենա, հասկանա, այսպես է։ Եվ ասենք իրականության մեջ անգամ ոչ միայն մենք խոսում ենք այդ հավիտենական դատաստանի մասին, բայց երկրի վրա էլ երբ որ դատաստաններ են, չէ՞ գալիս, տեսնում ես ընես չի, որ միամիտ հանկարծակի մեկ էլ հարված եկավ ու այդ մարդը տեղյակ չի, ընդհանրապես խաբար չի, էս խի էս հիվանդությունն եկավ, էս խի էս չարիքն եկավ, կարող է մարդը իրան միամիտի տեղ դնի, բայց հավատացեք տես չի։ Ես տեսել եմ օրինակի համար մարդ ա եղել, հետը զրույց է խոսել է, իր մոտ այնպես խնդիր էր հիվանդության, որ բժիշկը ասել էր, էս ո՞նց ասես բանա պատահել, էսի տասնյակ հազարների մեջ մեկին ասեն, այս ձևով էս հիվանդությունը առաջանում։ Ինքն էլ հավաքույթ եկող մարդ զարմացել էր, ասել էր ոնց թե տիրոջ խոսքը ոնց որ մտածել էր ճիշտ էր մտածել։ Տիրոջ խոսքը ասում է 1000-ը քո աջ կողմից կընկնի, 10000-ը քո ձախ կողմից վնաս կքաշեն, քեզ բան չի պատահի, բայց մի հակառակն է, 10000-ին բան չի պատահում, այդ մեկը ես եղա։ Այտենց է մտածել, եկավ հետս կիսվա, որ լուրջ բաներ, այն բաներ, որ ասենք օպերացիա պիտի անեին, ինչ որ ոսկոր պիտի քերեին եւ այլ, ահագին ու գարանտիա չկար։ Թանկ օպերացիա ու գարանտիա չկար։ Բայց ինքը ոնց որ ասես մի բան դրանից միտնառելով եկավ խոսեց, հետաքրքիր է, որ ասեց այդպես, դասի պիտի մտածես, տես, ինչ հարցեր մեզ Տիրոջ առաջին չարություն արել։ Կարելի ասել ինքը գիտեր, այնքան որ ինքը իրան խաբել էր, ինքը իրան հանգստացրել էր։ Կռապաշտություն, որ օրինակի համար այդում են այդ սուրբերը, բաները, ասենք սուրբի օր ունեն,
հլնում է այդ ընտանիքի հետ, որտեղ հարսա, այդ հիմա այդ բանին, այս մտքով դե սո Աստված չեմ պաշտում, ես այդ այնտեղ հաց ուտեմ, քեֆ անեմ, թողեմ գամ, բայց այդ օրը այդ օրվա ուրախությունն է, առիթը հետա շեշտա դրվում, այդ իրար օրհնում ու բանը կռապաշտություն, սրբապաշտություն։ 1-2, բայց ինքը իրան խապում է, ես իրանց հետ միաբան չեմ։ Հետաքրքիր է, ինքը գիտեր կարելի ասել, ինքը խոստովանեց, ես իրան բան չասեցի, ինքը ասեց, կարող է էս ասի, հենց էտա։ Երբ որ աղոտ քարվեց, բժշկվեց։ Ոչ մի բան չեղավ, ուրիշ գնաց բժշկի, իրանք զարմացել էին, իրանց համար էդի շատ հետո վերջապես նկարներ կային, բաներ կային, տեսնում են զարմանում են նրանից հետո թե ինչ փոփոխություն ա եղել կատարվել ու կարիք էլ չկար օպերացիայի։ Բայց էս էր, որ ասում դու գիտես, քեզ հայտնի է ով մարդ։ Լավ էլ գիտեր։ Ուղղակի գիտեք ոնց է, որ մարդը հանկարծակի է մեկ էլ գալիս, օրինակ Սուրբ Գրքում կա, չէ՞, ասում Տերը ասեց, ամեն ինչ Տեր ասող չի, որ երկնքի արքայություն կմտնի, այն օրը, այսինքն իր գալուստի հետ կապված այդ օրը, ասում շատերը բանը, շատերին Տերը կասի բանը, ես ձեզ չեմ ճանաչում, իրանք կասեն ոնց թե Տեր, դու մենք քո անունով էս արեցինք, այն արեցինք, մարգարեացանք, մենք քո առաջին քեզանից սովորեցինք, այսպիսի բաներ կասեն, Տերը կասի ինձանից հեռու գնացեք ով անօրինություն անողներ, ես ձեզ չեմ ճանաչում։ Կարծես թե այս մարդկանց համար հանկարծակի եղավ դա։ Գուցե մեկը մտածի, դե որը տենց է, շուտ գոնա Տերը ասեր իրանց, որ այդ ձեր արածները ոնց որ ասած ինձի ծառայություն չի էլի, իրանք անում են, իրանց թվում էր թե Հիսուսին են ծառայում, դե էդի նշանակում է Հիսուսը իմ Տերն է, որ ես էթամ, որ Տերը գա, ինձ կճանաչի, որպես իրական կատարող։ Կարող մեկը մտածի ասի, դե թող շուտ ասեր, էլ եկա վերջը նոր ասում, ես ձեզ չեմ ճանաչում։ Բայց հավատացեք, այդպես չի։ Մարդը իմացել է, մարդը հանդիմանվել է։ Մարդու խշմտանքի մեջ գործել է, մարդու հետ գործ է կատարել Տերը, մարդը անուշադիր, անտարբեր այդ բանին հարցերին նշանակություն չտվող իրան թվում է տեղ ոչ մի բան չկա, տեղ մի բան չկա, սենց ասած, եւ ինքնախապեյության մեջ, այդ մանավանդ ինքնախապեյությունը սենց ասած, որ ասում մարդու սիրտը ամենեն խապեպայ է, չէ, ինքը իրան կարա դնի խապի, չես թե բան չկա, այսի սենց փափուկ դբարս դնի իր գլխի տակ ու ինքը շարունակի, բայց հանդիմանվել է, խշմտանք է ապրում, որ այդ պահերը բանանում, բայց անցկացնում է այդ պահերը, անցկացնում է, հասնում է նրան, որ արդեն սենց ասած համոզված է իր նորմալ ուղիղ ընթացքի մեջ, բայց վերջում Տերը կասի, այտենց չի։ Դրա համար երբ որ խշմտանք կա, հանդիմանություն կա, մենք պետք է ուշադիր լինենք, ոչ թե թողենք անցնենք։ Հայտնության թղթում ասում է, հիշիր որտեղից ընկար, հիշում եք Եփեսացիս եկեղեցու բանը, որ ասում է, դու մեղք, քո մոտ տկարություն կա, մեղք ասում է, հիշիր որտեղից ընկար։ Այսինքն չի ասում, բեր ես քեզ ասեմ, դու գիտես, ուղղակի քեզ պետք է մի հատ հետ գնալ հիշել։ Անցել ես վրով, ժամանակներն անցել է, քեզ թվում է տենց էլ անցավ գնաց, բայց Աստված հիշում է, գիտի, դու էլ ես ժամանակին իմացել, ով մարդ։ Ոնց որ քեզ հայտնի է ով մարդ։ Ընդհանրապես Սուրբ Գրքում եթե կարդում եք օրինակ հիմար կույսերի մասնա, չէ՞ խոսում։ Ասում է այդ կույսերը հիմարություն արեցին եւ Տեր ասեց ես չեմ ճանաչում։ Խոսում է օրինակ անիրավ անհավատարիմ ծառայի մասին, որ անհավատարմություններից Տերը եկավ իրան անավատների հետ բաժին դրեց, չէ՞։ Սրանք բոլորն էլ գիտեին, հանդիմանված էին, խրատված էին, աշխատանք էր տարել Աստված իրանց հետ, լուսավորված էին։ Նրանք չեն կար ասեն, մենք չգիտեինք։ Տերը պետք է ասի, քեզ հայտնի էր ով մարդ, անեիր։ Հետո դու քեզ խաբեցիր, ինքնամոռացիան, ասենց մոռացիան տվեցիր ու առաջ գնացիր քո սխալ ընթացքով։ Այլ մարդը հպարտ է, ինքը իր ուզածն է ուզում անել, այդպես է։ Էնպես որ ժողովուրդ ջան, հանկարծակի բան չի լինելու, այդպիսի բան չկա։ Բոլորն էլ կանգնելու են Տիրոջ առաջին եւ բոլորն էլ պիտի պատասխան տան այն պատճառով, որ իմացել են, հայտնի է եղել իրանց, մերժել են, այսպես է։ Եվ այսօր էլ ինչպես ասեցի, եթե անգամ հիվանդություն կա, բան կա, օրինակ մարդ կա մեկ էլ սկսում է մտածել, որտեղից եկավ, խի եղավ, կարծես թե բանի նման է, այս նոր որ կարդացինք այն մարդու նման, որ ասում է, ոնց դիմավորեմ Տիրոջը, ինչ անեմ, սենց անեմ, նենց անեմ, բայց լավ իմացեք, եթե հարցը ասել է նրան, որ արդեն հարված է եկե, պատիժ է եկե, հիվանդություն է եկե, նենց չի, որ Աստված առանց իմանալու թփ խփում է։ Դու արեցիր, չզգացիր, ոնց որ սենց ասենք, էլի փափկացնենք, չզգացիր, Աստված էլ խփեց, այդպես չի։
Եթե եկե հասել է հարվածի, ուրեմն քեզ ասել է, քեզ խրատել է, ով մարդ, դու չես հնազանդվի։ Դու քեզ խաբել ես։ Դրա մեկ էլ սկսում են մտածել, որտեղից ստացվեց, որ Տերը պետք է ասի, քեզ հայտնի է ով մարդ։ Չի ասելու բան, որ դու չգիտես, ասել է քեզ հայտնի է։ Ուղղակի էլի է Աստծո ողորմությունը, որ Տերը հիշեցնում է, այսպես ասեմ։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, որ մենք իրականության մեջ, ասենց ասած, սա մտածենք, որ այո, Աստված հավատարիմ Աստված է։ Նրա հրամանով հոգևոր ճշմարիտ լույսն է եղել մեզ համար, մեր սրտերի մեջ անպայման պիտի ծագի։ Եվ սրա համար ամենքս պատասխան ենք տալու Տիրոջ առաջին, երբ որ կանգնենք։ Գիտենք եւ տես ոնց է վարվում։ Իրականության մեջ իհարկե արդեն թե Աստված որ մեկի հետ, ում հետ ինչ չափով, ինչ աշճան աշխատանք կտալի, դա Տիրոջն է։ Տեղ կա օրինակ Սուրբ գրքում ասում է՝ վայ քեզ Քորազին, վայ քեզ Բեթսայիդա, չէ՞, վար Կափարիայում, որ ասում է մինչև երկինքն ես բարձրացել, մինչև դժոխք իջնես, որտեվ այն բաները, որ քո մեջ կատարվեցին, առատապես եղան, որ Տիրոսի, Սիդոնի, դրանք վառվող քաղաքներն են, էլի Սիդոն, Տիրոս, որ բանի հետ Սոդոմ Գոմորի շրջակա քաղաքներից էր, հետը վառվեցին որպես անիրավության դատաստան։ Եթե նրանց մեջ կատարվեն, նրանք կապաշխարեն։ Մեկը կարող ասի, բախի նրանց մեջ չկատարվեց։ Նրանց մեջ էլ ինչ որ կատարվել էր, բավարար էր, որպեսզի նրանք ապաշխարեին։ Օրինակ այսօր անատապես նայենք, մարդ կա կլինիկական մահ ունենում, հետո ասենց ասած պատմում է, նայում ես իր վկայությունը ճիշտ է։ Հիսուսին տեսավ, Հիսուսը բան ասեց, հետո ուղարկեց հետ։ Մարդն կա էդի չի տեսնում։ Կարծես թե նա ավելի չէ նրան բան արեց, բայց կապ չունի, այնը որ չի տեսնում, նրա կյանքում այնքան է Աստված անում, թեկուզ չի տեսել տենց ոնց որ այն մյուսը, բայց այնքան բան է անում, այնքան լուսավորություն է տալիս, որ բավարար է դա, որպեսզի ինքը իրոք լուրջ գիտակցելով հավատա ընտրություն կատարի, քայլ կատարի։ Ինքը չի կարող ասի, բա օրինակի համար այս մեկը տեսավ, ես չտեսա։ Էսի ոնց որ ասած խիսես պիտի լինի, դրա համար չեմ ապաշխարում։ Դու չես տեսել, քեզ հետ էլ ուրիշ բաներ ա կատարվել, պատադի չտեսնես։ Բավարար քանակության բաներ եղել են։ Այդպես է։ Նմանապես մեկը կասի, «Ինի քրիստոնյա ազգի մեջ է ծնվել, ես մուսուլման, ոնց պիտի լինի, կարծես թե ես ոնց պիտի փրկվեի»։ Գուցե ինի հոգևոր ընտանիքում անգամ ծնվեի, շատ անգամ լսել, շատ առիթ եղել, բայց այնպես չի, որ դու ով մարդ, ասենց ասեմ, պակաս ես գտնվել, քեզ չի ասվել։ Այն ինչ որ քեզ պետք է, որ բավարար է, որ փրկվես, հասկանաս, գիտակցես, ճիշտ քայլ կատարես, Աստված անում է։ Ոնց էդի Տերը գիտի, նորից եմ ասում, որտեվ Աստված ամենակարող է, այսպես է, ժողովուրդ ջան։ Այս վերջերս հետաքրքիր էր մի բան լսեցի, որ խոսում են չինացիների հիերոգլիֆների մասին, մենք մտածում ենք գուցե օրինակ եմա չինացիները դե տարբեր սխալ պաշտամունքների մեկ չեն, էլ դաոիզմ, էլ կոնֆուցիոնիզմ, էլ այդ բան բուդդայիզմը, չէ, եւ այլը, տարբեր։ Բայց իրականության մեջ իրանց հիերոգլիֆների բանը, ասենք այդ պատմությունը, որ հենց ստեղծվել է, ամենահին գրերից են համարում, 4500 տարի մոտավորապես առաջ է ստեղծվել, իրանք սկսել են իրանց պատմությունը գրել, այդ պատմությունից երևում է, որ նորմալ աստվածապաշտ, անգամ Սուրբ Եռամիայությունը ճանաչող ժողովուրդ են եղել։ Հետո 2500 տարի հետո սկսել են փոխվել դեպի այդ աննորմալությունները։ Այդպես է։ Բառեր կա, ասում է, օրինակ իրանց հիերոգլիֆներով կազմվում է, որ սովորական տրամաբանության մեջ չես կարա դա տեղավորի, խի այդ երկու հիերոգլիֆից, բառից այս նոր բառ առաջացավ։ Օրինակ ասեմ ձեզ, արդարություն բառը։ Ասում է դրված է գառ եւ անձրև, այդ երկու հիերոգլիֆներ։ Եթե այդ երկուսը միասին է դրված, այդ նշանակում է արդարություն։ Հիմա որ իրանք տրամաբանեն չեն էլ հասկանա որտեղից, բայց Սուրբ Գիրքը խոսում է, չէ՞, զոհաբերություն, գառը միշտ է նշանակում, անձրևն էլ մաքրած, իսկ զոհաբերությունը սրբությունն է, արդարությունը։ Եվ այլը։ Մարդասպան, ասում է դրած է այս հիերոգլիֆը, օրինակի համար ասում է Անդրանիկ որդու այդ հիերոգլիֆը եւ դրած է խաչ, հենց նշան ինչ որ։ Որ տրամաբան ես առանց Աստվածաշնչի չես հասկանա, այդ ինչ կապ ունի մարդասպան բառի հետ, Անդրանիկ որդի եւ խաչ։ Բայց մարդը բացատրում է, որ ես Սուրբ Գրքին ես նայում, Կայենը սպանեց, չէ՞, Աբելն առաջին մարդասպանը։ Անդրանիկ որդին էր եւ նրա վրա էլ Աստված նշան դրեց, չէ՞, որ
Այսինքն երևում է սրանք կապված են եղել, Սուրբ Գրքի Աստծուց հայտնություններ ունեցել։ Հենց առաջին իրանց այդ պաշտամունքների մասին, որ գրել են, միակ Աստծուն, երկիր ստեղծող Աստծուն, ասում որ իր բերանի խոսքով ստեղծեց, ասեց եւ եղավ։ Այսինքն տեսնում ես, հոգի է Աստված, ասում է այդ հոգին 3 հատ բառն են դրել, 3 հատ հիերոգլիֆ է այդ հոգի բառը, այսինքն երամիասնություն կարելի ասել։ Բայց տեսեք, որ ծռվել են եւ բոլոր ազգերն էլ ընդհանրապես արմատից, այո, նրանք եղել են ոնց ասած աստվածապաշտ, բայց հետո ծռվել են։ Ամենայն դեպս ինչ եմ ուզում ասեմ, իրականությունը էսա։ Աստված հրամայել է, որ լույս լինի, հոգևոր լույս, կյանքի լույս, ճշմարիտ լույս, եւ այդ լույսը եղել է եւ ամեն մարդու սրտի մեջ թափանցելու է։ Ով դեռևս փակել է կամ չի թույլ տալիս, միևնույն է, դա ինչ որ ճանապարհով Տերը պիտի հասցնի։ Փառք Աստծուն սրա համար։ Բայց տեսնենք, որ մենք չխստացնենք մեր սրտերը, չհակառակենք այս ճշմարտությանը, այլ ընդունենք, խոնարհվենք, հնազանդվենք, որտեվ օր կա, որ պիտի կանգնենք Աստծո առաջին, Քրիստոսի առաջին։ Կուզեմ, որպեսզի աղոթք անենք։